Դուք արշավ եք սկսել, փորձում եք մարդկանց տեղեկացնել ապահովագրության մասին, հա, թափառտետին, բայց պարզվում է, ըստ ձեր հրապարակած տեսանյութերից գոնե ինձ համար պարզ դարձավ, որ փաթեթը ձեռք բերելով ամբողջ ծավալից չեն կարողանում քաղաքացիները օգտվել։ Հիմա դա որքանով է ճիշտ վճարել և հարկ եղած դեպքում կոնկրետ ծառայություն չստանալ հիվանդանոցից։ Տեսեք, այսօր էլ ընդհանրապես ապահովագրական փաթեթները իրենք որոշակի ծառայությունների շրջանակ են ծածկում, և որևէ համակարգ չի կարող որևէ ծառայություններ բաց չթողնել։ Մեզ համար շատ կարևոր է, որ հստակ լինի, թե որ ծառայություններն են փաթեթի մեջ ներառվելու, և այո, ճիշտ եք ասում, հանրային իրազեկման մասը մենք ևս շատ կարևորում ենք, որ ամեն ինչ լինի թափանցիկ և հասկանալի, որ ինչպիսին է լինելու փաթեթը, և այդ փաթեթում ես ձեզ վստահեցնում եմ, այն հիմնական բեռը, որ այսօր մեր ժողովուրդը կրում է և ֆինանսապես բարդ իրավիճակի առաջ է կանգնում, երբ որ կարիք ունի վիրահատություն ունենալու, դեղորայք գնելու, այս փաթեթը այդ բազային կարիքները բավարարելու է։ Այնինչ, գիտեք, ամեն օր բժշկագիտությունը զարգանում է և իհարկե կան, կլինեն ծառայություններ, որոնք որ այս ապահովագրական փաթեթից դուրս կլինեն, և սա կլինի հենց մասնավոր ապահովագրական ընկերությունների համար կարևոր դաշտ փակելու այդ հավելյալ ցանկությունները, ծառայությունները և այլն, և այլն։ Նարեկ ջան, և հարցին էլ ես օրինակ էի բերել, բայց կարծեմ մի փոքր շփոթություն կար, տպավորություն ստեղծեց, որ միայն այդ օրինակներն են, որ փակվելու են, դրանից դուրս բան չի փակվելու։ Ոչ, հստակ լինելու է ցանկ ծառայությունների, և այդ ծառայությունները արդեն ներառված լինելով փաթեթի մեջ ապահովագրության կողմից փոխհատուցվելու են։ Դե գիտեք, որ աշխատանքները ընթանում են, թե ազգային ժողովում ենք ունեցել վերջին երկու շաբաթվա ընթացքում երևի չորս հանդիպում ենք ունեցել մեր ազգային ժողովի գործընկերների հետ, առաջիկայում էլ կունենանք ևս մեկը, երկուսը, և կառավարությունում, ուրեմն արդեն այսպես նրանց հետ էլ ամբողջացնելուց հետո մեր դիտարկումն է, որ պիտի մտնի կառավարության նիստ։ Տիկին նախարար, ինչու է նորակոչիկների դա արդյոք ձեր տեղափոխվում Զորակոչի փորձաքննությունների մասով, այո, երկու պիլոտ ենք իրականացնում, երկու մարզերում, ուրեմն Լոռի և Շիրակը, փոխգործակցության սկզբունքով, Գյումրու բժշկական կենտրոնի և Վանաձորի բժշկական կենտրոնի միասնական աշխատանքի շնորհիվ անելու ենք այնպես, որպեսզի մեր զորակոչիկները ստիպված չլինեն գալ հասնել Երևան, այստեղ օր, գումար և այլն հավելյալ ծախսեն և անցնեն համապատասխան բժշկական փորձաքննությունները։ Մենք գնահատել ենք կարողությունները, թե սարքավորումների և թե մասնագիտական, և մոտեցնում ենք ծառայությունը նաև մեր զորակոչիկներին։ Եվ հաջող ընթացքի պարագայում, այս երկու մարզի ապակենտրոնացման պարագայում նաև հետագայում կտեսնենք արդեն ընդհանուր ինչպիսի փոփոխություններ կիրականացնենք։ Ես կարծում եմ, սա շատ կարևոր է։ Գիտեք ինչի, որովհետև շատերը անցնում են համակցված հետազոտություններ։ Պետք է առավոտ շուտ գալ, սոված լինել, մյուս հետազոտությունը մեկ այլ պահանջ է իրենից ներկայացնում, և դրա համար մոտեցնել մարդուն իր բնակության վայրում այդ փորձաքննությունները անցնելը, ես կարծում եմ, կարևոր քայլ կլինի։ Բայց իհարկե լինելու ենք խստապահանջ, և մենք անմիջական աշխատում ենք մեր բժշկական կենտրոնների հետ, որովհետև այստեղ բացի մասնագիտական գիտելիքներից շատ կարևոր է նաև փորձագիտական մասը, և պիտի որ ամեն բան հաջող անցնի։ Տիկին նախարար, դուք ևս, հա, Փաշինյանի ու ԿՊ-ի մյուս ԿՊ-ականների հետ գնացել էիք Գյումրի, նախընտրական տրամադրություններ էր տիրում այնտեղ։ Դուք այնուամենայնիվ ղեկավարում եք մի ոլորտ, որը պետք է լինի ապաքաղաքական, բայց ձեր ներկայությունը ԿՊ-ի, հա, նախընտրական ելույթներին և այլն, ուղիղ ըստ էության ազդակ և ոչ չի բուժաշխատողներին նաև, հա, որոշակի առումով կա նաև արձագանք այդ թվում և թեկնածուների կողմից, որ ըստ էության բուժհաստատությունների ներկայացուցիչներին հրահանգված է գնալ և օրինակ Գյումրիում ընտրել իրենց սարիկին։ Վայ, վայ, վայ։ Այդ անձինք, ովքեր որ այդ, ուրեմն մտավախությունները ունեն, ես նախ հորդորում եմ շատ հրատապ կերպով այդ բոլոր մտավախությունները հայտնել իրավապահ մարմիններին և չվերագրել անձանց մի բան, որի մեջ իրենք շատ լավ մասնագիտացված են եղել, և թե կիրակի օրն եմ գնացել Գյումրի ոչ աշխատանքային օրվա ընթացքում և այո, մասնակցել եմ դրամահավաքի։ ուղղակի եւ կներեք, նախարարը եւ կառավարությունը քաղաքական հենց մարմին են եւ չեն կարող լինել ապաքաղաքական։ Բացառվում է նման հրահանգ, որևէ ուղղորդում, որևէ բան, որովհետեւ դրա կարիքը չկա էլ։ Ինչի, որտեղ ձեր սարիկի ընտրելու են, հա։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական պայմանագիրը այս տարիների ընթացքում բավական ձեռքբերումներ ունի, որոնք պիտի ներկայացնի մեր նաև քվեարկողներին, պիտի անի աշխատանք, որը անում է, եւ վստահ եմ, որ այս ուրեմն կարևոր գործը ներկայացնելով եւ նաև ներկայացնելով, թե ինչ է արվելու Սարիկ Մինասյանի հաղթանակի պարագայում, ես կարծում եմ, որ գյումրեցին իր ձայնը որոշիչ կտա ՔՊ-ին եւ Սարիկին։ Բուժ հիմնարկները, մարզպետարաններից հանեցիք, նախարարության ենթակայության տակ դարձրեցիք այս ընտրություններին եւ 26-ի ընտրություններին ընդառաջ։ Դե Նարեկ ջան, եթե այդպես լինի, պիտի ասեք, ինչու եք ապահովագրության մասին այսօր խոսում, որովհետև դա Գյումրու Փարաքարի ընտրությունների հետ ինչ համատեքստ ունի։ Տեսեք, մենք ամեն օր ինչ որ մի բարեփոխում անում ենք։ Իհարկե, մեր մարզերն էլ դրա շրջանակներում ունենում են որոշակի բարելավումներ եւ վստահ եմ, որ այս մարզային կենտրոնների փոխանցումն էլ առողջապահության նախարարությանը եւ շատ ավելի կարևոր կտորը կառավարման մոդելի բարեփոխումները պիտի տան իրենց արդյունքները եւ այս կենտրոնները շատ ավելի գրագետ ֆինանսատնտեսական կառավարում իրականացվի, զարգանա եւ այլն եւ այլն։ Տիկին նախարար, դուք վերջերս մարզային ԲԿ-ներ այցեր էիք կատարել, եղել եք Չարենցավանի ԲԿ-ում, մյուս ԲԿ-ներ ոնց որ էլի չկա մարզում։ Ինձ հետաքրքիր է նախ ինչ պատկեր եք արձանագրել այդ հենց Չարենցավանի ԲԿ-ում եւ առհասարակ մարզային ԲԿ-ների մատուցած ծառայությունների որակը ձեզ գոհացնում է, թե ոչ։ Ստացեք, հետո Գիտեք, ընդհանրապես դժվար է այսպես ընդհանրացումներ անել եւ գնահատական տալ մարզերին կամ կոնկրետ բժշկական կենտրոնի ամբողջական որակին։ Եւ այո, ճիշտ եք ասում, վերջերս եմ եղել ուրեմն Չարենցավանում, նախ որովհետեւ իմ առջեւ դրել եմ խնդիր այս տարի համապատրաստից, այսպես ասեմ, այցեր իրականացնել կոնկրետ մարզային կենտրոններում, հասկանալու թե սովորական աշխատանքային օրվա ընթացքում ինչպես են պրոցեսները կազմակերպվում եւ ինչ խնդիրներ կան, որոնք որ մենք այսպես ավելի պաշտոնական այցերի շրջանակներում գուցե չենք նկատում։ Եվ այո, հիմա կշարունակեմ։ Եվ ուրեմն երկու նպատակ ուներ, նախ գիտեք, մեր կապիտալ ծախսերով այնտեղ իրականացված շինարարությունը արդեն ըստ էության ավարտվել է եւ ուզում էի հասկանալ այդ ուրեմն նոր տարածքների օգտագործման շատ ավելի արդյունավետ պիտի ձևաչափ գտնենք, այնտեղ բժշկական ծառայությունների որոշակի հատվածը պետք է փոփոխությունների արդյունքում այս նոր տարածքում տեղավորվի, որպեսզի նաև չստացվի, որ տարածքները չեն ծառայում իսկապես բժշկական օգնության որակի բարձրացմանը։ Պետք է ասեմ, որ աշխատանքային մի քանի ուրեմն կարևոր հարցադրումներ էլ կար, այնտեղ գիտեք տարածքում կա մի այսպես սքո սրահ, որը որ նաև քաղաքացիներն էին բարձրացրել, որ բժշկական կենտրոնից նման ուրեմն ծառայության ականատես լինելը անընդհատ, կարծում ենք ճիշտ չի, հանձնարարել են, որպեսզի գտնեն լուծում այդ սեփականատիրոջ հետ ճիշտ պատնեշավորելու եւ փակելու բժշկական կենտրոնից դրա երևալը, էլի մի քանի աշխատանքային կոնկրետ խնդիրների մասով տվել եմ հանձնարարություններ եւ շարունակական հետեւելու ենք։ Որ սպասարկման որակն է, ինձ հետաքրքիր է, կներեք, որ անձնապես օրինակ բերեմ, բայց դուք ձեզ կամ ձեր հարազատին օրինակ ուղղորդեք մարզային որևէ կլինիկա, Չարենցավանը, Հրազդանը, Աշտարակը, Եղվարդը, Սևանը, օրինակ սոնոգրաֆիա անցնելու։ Միանշանակ, այո, իհարկե կան ծառայություններ, այո, Վահե ջան։ Ես ձեզ օրինակ փորձել օրինակ Չարենցավանում կամ Հրազդանում սոնոգրաֆիա անցնել, որտեղ կամ ձեր հարազատին։ Ներողություն, որտեղ կարող է սոնոգրաֆիստը նայի եւ պարզի, որտեղ օրինակ, չգիտեմ, երի կամ թոք կամ լյարդ չունեք, բայց բնականաբար ունեք եւ նորմալ գործում եք։ Դե այդ բոլոր դեպքերն էլ եւ իմ հարազատը եւ ես պիտի առնչվենք նաեւ որպես Հայաստանի քաղաքացի եւ եթե կա խնդիր բարձրացնենք եւ լուծումներ պահանջենք։ Սա որպես քաղաքացի եմ ասում ձեր նշած հարցի կոնտեքստում։ Իսկ մյուս առումով, այո, ես կարծում եմ, որ այսօր մեր մարզային բժշկական կենտրոնները վերջին տարիներին շատ մեծ զարգացում են ապրել։ Եվ օրինակ, Գյումրու բժշկական կենտրոնը եւ Վանաձորի բժշկական կենտրոնը այսօր ստրոկ ծրագրի մի մաս է կազմում, որը բավականին բարձր ուրեմն հմտություններ, գիտելիքներ պահանջող ծառայություն է եւ ես հպարտ եմ դրա համար։ Հաջորդիվ, իհարկե այս գործընթացը շարունակական է եւ բժշկական օգնության որակից ես, եթե վերցնենք, մենք Երևանն էլ չենք կարծում, որ հասել ենք մեր թիրախներին։ Իհարկե չենք հասել։ Եվ սա անընդհատ պրոցես է, որ եւ թե Երևանում, եւ մարզային կենտրոնների բուժօգնության որակը պիտի փոխվի։ Քննադատում են, որ մարզային բուժկենտրոններում նորմալ մասնագետներ չկան, որովհետև նաև նախարարի թվերը հիմա չեմ հիշում հրամանի անունները, համարները, X երկու հրաման, այդ հրամանների պատճառով նաև նորմալ վարձատրության մեխանիզմ չի դրված, որպեսզի կարողանան բարձրակարգ մասնագետներ բարձր աշխատավարձը գտնել և տանել մարզերում աշխատելու։ Դրա համար, ասենք, չգիտեմ, մարդիկ կարող են օրինակ խադավիկ կամ կանաչի ծախող աշխատել ավելի հեշտ, քան, ասենք, վիրաբույժ որոշ ԲԿ-ներում կամ, ասենք, սոնոգրաֆ։ Ուրեմն մեր պետական քաղաքականությունն է, որ ծառայությունների ծավալը պետական պատվերով ընդլայնվի եւ դա առաջինը հենց շատ կարեւոր է մարզային բժշկական կենտրոնների համար, որ հասանելիությունը բուժօգնության մեծանա, որտեղ մարզային մեր բնակչության համար ուրեմն վճարունակության խնդիրը շատ ավելի սուր է դրված, քան թե Երևանում, եւ սա օգնում է, որ ծավալը մեծանալու պարագայում վերանայվեն նաև աշխատավարձերը։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ լավ կառավարման արդյունքում հնարավոր է հասնել նաև բուժաշխատողների աշխատավարձերի վերանայման, եւ մենք դրան շատ լավ օրինակներ ունենք հենց մարզային բժշկական կենտրոններում։ Կոնկրետ բժշկական կենտրոնը։ Այստեղ արդեն ձեր պատասխանատվությունը մեծանում է, չէ՞։ Այո, իհարկե։ Հիմա գուցե արդեն դուք պետք է լավ կառավարեք, որ այդ աշխատավարձերն էլ բարձր լինի, ոչ թե ԲԿ-ի տնօրենները։ Դե հարցը անտեղին է եւ կարծում եմ հենց դե դուք լավ կառավարում նկատի ունեք, հիվանդանոցների տնօրենները, թե նախարարությունը։ Բա ով է կառավարում հիվանդանոցը։ Բժշկական կենտրոնը ով է կառավարում, կոնկրետ կազմակերպություն ով է կառավարում։ Իրենք ուղղորդում են նաև ձեր նախարարությունից հրամաններով։ Իհարկե։ Դուք այդ հրամանները փոխեք։ Եվ մենք էլ քաղաքականությունը շարունակաբար տանում ենք դրան, որպեսզի ավելի մեծ ռեսուրսներ ուղղվեն բժշկական կենտրոններ, սարքավորումներով հագեցվեն, որ ձեր ասած նույն բարձրակարգ մասնագետները կարողանան իրենց ուրեմն բժշկական գիտելիքներն ու հմտությունները ճիշտ կիրառեն։ Տիկին նախարար, լավ, դուք ամեն դեպքում այդ կադրային բազայի մասով ձեզ չի մտահոգում, որ իսկապես կան բժիշկներ, որոնք չեն տիրապետում իրենց մասնագիտությանը։ Օրինակ, ավտովթարից ծանր վիրավորված քաղաքացուն տանում են Հրազդանի բժշկական կենտրոն, ինձ այդպես են ասել, այսինքն զրպարտանք հանկարծ չլինի, ես ուղիղ աչքովս չեմ տեսել, բայց ասացին, որ այդ մարդու մոտ լիարդը պատռված է եղել ավտովթարից, այդ մարդիկ բժիշկը Հրազդանում չեն տեսել, որ լիարդը պատռված է, ուղարկել են Երևան, արդեն ուշ է եղել։ Այսինքն գլուխն է։ Ձեր այս կոնկրետ, եթե կոնկրետ ունեք որոշակի դեպք, որի մասին բարձրաձայնում եք, պետք է տաք մեզ, մենք էլ կոնկրետ այդ մասերով զբաղվենք։ Տեսեք, Ավելի վաղ աշտարակում էր նման դեպք եղել մի հատ։ Դե, գիտեք, հիմա ինչ նման դեպք, ինչ դեպք, եթե կոնկրետ բժշկական կենտրոնը չունի տվյալ ծառայությունը մատուցելու ուրեմն աստիճանը, այո, պետք է ուղղորդի Երևան, բայց պիտի հասկանալ ձեր կոնկրետ դեպքն է։ Խնդրեմ, տվեք կոնկրետ դեպքը, մենք կհետևենք։ Ես կխնդրեմ ընդհանրական գնահատականներ չտալ։ Այո, ինչպես բոլոր ոլորտներում էլ մենք ունենք եւ շատ լավ մասնագետներ, եւ միջին մասնագետներ, եւ մասնագետներ, որոնք կարիք ունեն իրենց գիտելիքներն ու հմտությունները բան անելու, բարձրացնելու։ Եվ այստեղ գիտեք ինչն է կարևոր, որ Հայաստանի Հանրապետությունում բժշկի լիցենզավորման ինստիտուտը, որը 2000-ական թվականներին հանվեց, նաև դրա արդյունքում է, որ շատ բարդ է կոնկրետ բժիշկի կողմից ոչ քրեական գործի շրջանակներում, բայց նույն մասնագիտական բացթողումների մասով հստակ փոփոխությունների հասնել։ Բայց մենք այդ օրենքը արդեն ընդունել ենք եւ մասնագիտական լիցենզավորման պահանջը 2025 թվականից մտնում է, փուլային կգնա, 3 տարվա մեջ կներդրվի, եւ սա էլ կնպաստի, որպես մենք մեր համակարգում որևէ ուրեմն բժիշկ չունենանք, որը բավարար գիտելիք ու հմտություն չունի։ Ես հիմա էթիկայից ելնելով անուն չեմ տա, բայց մարզային ԲԿ-ներից մեկի բժիշկ կա, որ քրեական գործ ասացի, հիշեցի, որ այս պահին քրեական գործում ասում եմ թմրանյութը օգտագործելու կասկածանքով բերման է ենթարկել, ձերբակալվելու, էլի շարունակում աշխատել։ Խնդրեմ, էթիկայից ելնելով ճիշտ է կամ չէ հնչեցնում, բայց ինձ փոխանցեք, ես անպայման կզբաղվեմ դրանով։ Մի բան էլ էլի մտահոգող հարց, տիկին Ավանեսյան, ինձ տեղեկություն հասավ, որ Երևանում գործող West Life բժշկական կենտրոնը ինչ-որ ստվերային համագործակցության, ժողովրդական լեզվով ասած, ատկատի մեջ է գտնվում որոշ մարզային ԲԿ-ների հետ շտապօգնության մասով, որ շտապօգնության մեքենաները գնում է կանչով, օրինակ ռեանիմոբիլը, մարզային ԲԿ-ից պացիենտ բերել տեղափոխել Երևան, միանգամից տանում են Բեստեղ։ Էլի որպեսզի անիրավի մեղադրանք չլինի, ես ուղղակի ձեզ խնդրում եմ, դուք նախ ասեք, տեղյակ եք թե ոչ, կամ գուցե ուսումնասիրեք, հետո ասեք։ Այդպիսի Մենք բան ընդհանուր առմամբ խնդիրներ այստեղ արձանագրում ենք, այո, որ բժշկական ուրեմն կենտրոններ որոշակի ուղղորդվածություն լինում է շտապօգնության կողմից, եւ այստեղ մենք թվայնացման գործընթացը պետք է ավարտին հասցնենք, որպեսզի բացառենք նման դեպքերը, այսինքն կախված ծառայությունից եւ ուրեմն աշխարհագրական դիրքից ու մոտակա լինելու հանգամանքից պետք է հիվանդը տեղափոխվի կոնկրետ բժշկական կենտրոն, եթե ինքը իր ցանկությամբ այլ բան չի ուզում, որի համար նաեւ վճարում է։ Ձեր ասած կոնկրետ դեպքով ես մի հատ կհասկանամ դժգոհությունները ինչումն է եւ վերլուծությունն է, շատ լավ, Կոնկրետ շատ դեպք լավ։ եղել է, որ տեսել եմ, որ շտապօգնության վարորդը քշում է Best Life, ասել են, ինչու, ասել են, դե, տեղ են գնում։ Ասել են, չէ, մենք քեզ սպասում ենք, օրինակ, Էրեբունիում հարազատ, սպասում են Էրեբունի։ Չէ, այստեղ տեսեք, եթե Best Life-ը գտնվել է ամենամոտ աշխարհագրական դիրքում եւ այդպես պետք է արվեր, դա մի սցենար է, բայց եթե Best Life-ի, չէ, կներեք, եթե Էրեբունու բժշկական կենտրոնի կողքից տանում են Best Life, սա իհարկե սխալ գործառույթ Այդպես չի է։ եղել, բայց դուք ամեն դեպքում Անպայման մանրամասները կճշտենք, կհասկանանք ինչն է։ Մաֆիա է գործում բժշկականների միջև, չգիտեմ։ Այսքանն էր հարցերը։ Դուք որ օրինակ Best Life-ի տնօրենին հանդիպեք, այդ հարցը բարձրացնեք, հասկանանք։ Վստահաբար։ Եվ մեխանիզմ ունեք դրա Դե, դեմ բայց դա չի իմ գործիքը, որ նրան հանդիպելուց հարցնեմ, այլ շատ ավելի այլ գործիքներ էլ կան, որ Մեխանիզմ ունեք կճշտենք։ պայքարելու դրա դեմ։ Հատկապես Միանշանակ, իհարկե, եւ մենք, եւ մեր իրավապահ գործընկերները, տեսչական մարմինները միանշանակ միասնաբար պետք է այս բոլոր խնդիրները վերհանված, հետևողական գնանք, հասկանանք ինչումն է խնդիրը կա, եւ եթե կա, պատասխանատվություն